Քաղաքացիական հագուստով երիտասարդները վաղվանից արդեն ոստիկանության համազգեստով կանցնեն ծառայության համակարգի տարբեր ստորաբաժանումներում։ Նորակոչ սպաները սեպտեմբերի 6-ին լեյտենանտի ուսադիրները ստացան անձամբ Վալերի Օսիպյանից։ Նրանց մի մասն արձագանքել էր ճանապարհային ոստիկանությունում աշխատանքի անցնելու հրավերին ու հաջողությամբ ավարտել քննաշրջանը։ Մյուսները դիմել են ոստիկանության պետին ցանկություն հայտնելով ծառայության անցնելու համայնքային ոստիկանությունում և քրեական հետախուզությունում։ Վալերի Օսիպյանը շնորհավորելով հանցավորության դեմ պայքարող, հասարակական կարգը պահպանող, ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովող ոստիկանների շարքերը համալրողներին շնորհակալություն հայտնեց համակարգում ծառայելու պատրաստակամության համար, ընդգծելով. Բոլոր գործողությունները ձեր կողմից պետք է բխեն միայն ու միայն օրենքին համապատասխան, երբևիցե չփորձեք ձեր պաշտոնական դիրքը, ձեզ տրված լիազորությունները օգտագործեք ի վնաս Հայաստանի Հանրապետությանը, ի վնաս Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, այլ հակառակը կանգնեք քաղաքացու կողքին, լինեք քաղաքացիներից մեկը, ծառայեք ժողովրդին, ծառայեք օրենքին։ Կարգին շնորհավորում եմ, բարի ծառայություն։